Համաշխարհային շուկայում Brent տեսակի 1 բարել նավթի գինը $50-ից նվազել է, հասնելով $48-ից $49. Սև ոսկու գնի անկումը բերել է նաև ռուբլու 10%-ից ավելի արժեզրկման։ Ռուսաստանի արտարժույթի փոխանակման կետերում օգոստոսի 4-ի դրությամբ 1 դոլարը հնարավոր է գնել 64 ռուբլով։ 1 ռուբլին Հայաստանի առևտրային բանկերում արժե մոտ 7 դրամ 80 լումա։ Տնտեսագետ Վիլեն Խաչատրյանի խոսքով ռուբլու փոխարժեքի տատանումը, սակայն, մեծ ազդեցություն չի թողել Հայաստանի տնտեսության վրա։ Հիմա բացատրեմ ինչու չենք զգում։ Առաջին հերթին Հայաստանի համար, տեսեք, այս պայդրությամբ մենք ունենք ընդհանրենք համահայկական խաղեր եւ տուրիստական մեծ հոսք, որը ապահովում է լրացուցիչ դոլարային, այսինքն եկամուտներ։ Մեր համար այս ժամանակահատվածը համարվում է տուրիստական առումով շատ ակտիվ եւ ոչ միայն համահայկական խաղերի գործոնով, այդ իսկ պատճառով մենք չունենք արտարժույթային, այսպես ասած, խնդիրներ։ Վիլեն Խաչատրյանի խոսքով ռուսական ռուբլին իր դիրքերը կայունացրել է, սակայն ռուբլով խնայողություններ պահելը ճիշտ չէ։ Տնտեսագետի կանխատեսմամբ Իրանի մուտքը նավթի համաշխարհային շուկա կարող է շոկ առաջացնել եւ հանգեցնել նավթի գների անկման, դոլարի թանկացման։ Սանկցիաների վերացման պարագայում հնարավորություն ունենում իր կուտակած մոտ 50 միլիոն բարելի հասնող նավթային պաշարները, որոնք այսպես ասած այս պայդրությամբ գտնվում են տանկերներում, բայց իրացված չեն, համաշխարհային շուկա մուտք գործելու պարագայում այդ ոլորտում կարող է առաջացնել շոկ եւ բնականաբար սա կարող է հանգեցնել, այսպես ասած, նավթի գների առավել անկման եւ համաշխարհային տնտեսության մեջ կրկին, այսպես ասած, դոլարի դիրքերի ուժեղացման։ Տնտեսագետը նկատել է, որ մեր երկրի գլխավոր դրամատունը անում է հնարավորը, որ դրամը չարժե զրկվի։ 1 դոլարի շեմը կենտրոնական բանկը պահում է 475-ից 480 դրամի միջակայքում։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։